Բարի երեկո, եթերում է երջանկության մեխանիկան։ Հայաստանի Հանրապետության 20-ամյակը լի է գեղեցիկ իրադարձություններով, անկախության 20-ամյակը։ Եվ անշուշտ այդ գեղեցիկ իրադարձություններն ընդգծում են եւ ել ավելի են գեղեցկացնում հաղթանակները։ Չեմ կարող չնշել վերհիշելով մեր շախմատիստների հաղթանակը, մեր արտիստների, մշակութային գործիչների հաղթանակները, սպորտային կարևորագույն հաղթանակները, մեր ֆուտբոլիստներին բրավո իրենց առաջ խաղացման համար եւ առհասարակ այն հավատը, որ նրանք ունեն իրենց մեջ, թող միշտ լինի անսպար եւ արդեն պահն եկել անդրադառնալու կարատեիստերին։ Այսինքն գնում ենք առաջ եւ Աստված, որպեսզի դա լինի շարունակական։ Ասում են նախքան հրամայելը պետք է սովորել ենթարկվել։ Թերևս այդ ենթարկվելու կարողությունն է, որ կարողանում է քեզ ստիպել ել ավելի ուժեղ լինել։ Ես ասում եմ բարի երեկո, օգոստոսի 12-ից 14-ը Օդեսայում տեղի ունեցած կարատեի աշխարհի առաջնության 4-րդ եզրափակչում բացարձակ հաղթանակ ով ներկայացած եւ այնտեղից այդ հաղթանակով վերադարձած մեր չեմպիոններին, ասում եմ բարի երեկո։ Բարի ձեզ։ Հազար բարի եւ միանգամից ներկայացնեմ նրանց, իհարկե առաջնահերթ Հայաստանի Դուքենդո Ֆեդերացիայի նախագահին ներկայացնեմ, Հայկ Վարդանյանին, բարի երեկո։ Բարի երեկո։ Նույն ինքը Հայկ Վարդանյանը Հայաստանի Դուքենդո Ֆեդերացիայի նախագահը, ավարտել է ժամանակի Երևանի ֆիզիկական կուլտուրայի պետական ինստիտուտը, հետո Անանիա Շիրակացու անվան համալսարանը, միջազգային հարաբերություններ եւ իրավագիտություն բաժինը, 85 թվականից առ այսօր զբաղվում է Դուքենդո ֆուլ կոնտակտ կարատեյով, 91 թվականից լրացրել է Սև գոտին, 2007-ին լրացրել է Սև գոտին արդեն 5-րդ վարպետական աստիճանը, 2010-ից ստացել է ամերիկյան մենամարտական ձևերի հատուկ որակավորում, 98 թվականից առ այսօր աշխատում է Հայաստանի Հանրապետության նախագահի անվտանգության ծառայությունում, 2005 թվականից հանդիսանում է World Dukendo Federation-ի, այսինքն WDF-ի աշխարհի Dukendo Federation-ի փոխնախագահն է, եւ ինչպես հասկացանք, այս հաղթանակած ծրագրի առաջնորդը։ Այ հիմա բարի երեկո, Հայկ։ Բարի երեկո։ Ներկայացնեմ Հայկի կողքին նստած մարդուն, Dukendo Full Contact Karate-ի Էդուարդ Ղազարյանի մարզադպրոցի տնօրեն, Էդուարդ Ղազարյան։ Բարի երեկո։ Բարևս։ Գործող մարզիկ, գործող մարտիկ, գործող մարզիչ, 10 տարեկանից զբաղվում է կարատեով, ունի բազում մրցանակներ, Հայաստանի չեմպիոն, աշխարհի չեմպիոն, դե չեմպիոնի էլ կարելի է բան չասել, չեմպիոն։ Սև գոտի երկրորդ դան։ Նկարահանվել է ֆիլմերում, բայց ինձ թվում է դա կարևոր չէ, որովհետև երկրորդ դանն արդեն ամեն ինչ ասում է։ Նորից բարի երեկո, Էդուարդ։ Անցնենք շարունակությանը։ Արման Կարապետյան, Հայաստանի Dukendo Full Karate-ի հավաքականի գործող մարզիկ եւ մարզիչ, օգոստոսին կայացած մրցումներում հաղթել է եւ գրավել է ոչ ավել, ոչ պակաս առաջին տեղը, սովորում է Կրկին ֆիզիկական կուլտուրայի ինստիտուտում։ Ինչ ասեմ, սպասվելիք նոյեմբերյան մրցումներին, վստահ եմ, որ մաքսիմում լավ իրեն կդրսևորի։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Լավ է տրամադրությունը, Արման։ Շատ։ Շնորհակալ եմ։ Շարունակենք, Հայկ Խուրշուդյան 17 տարեկան է, սովորում է թիվ 113 դպրոցի 12-րդ դասարանում եւ չնայած 1 տարի է ինչ պարապում է հավաքականում կարատե, բայց օգոստոսի 12-ին գրավել է առաջին տեղը։ Բրավո։ Բարի երեկո, Հայկ։ Հայկը 5 տարուց ավել է մարզվում, ուղղակի մի տարի ինչ հավաքական կազմում։ Դրա համար մարզվելը մարզվել, բայց այնուամենայնիվ հավաքականը ունի իր առանձին դպրոցը, որը իր գործն արել է։ Այն կողմում նստած Արթուր Սարգսյանը սովորում է նույնպես թիվ 113 դպրոցում, 12-րդ դասարանում, կրկին արժանացել է առաջին տեղին եւ որոշել է ընդունվել արդեն բարձրագույն ուսումնական հաստատություն, կպարզենք թե ուր։ Ահա, շարունակեմ։ Այն կողմում փոքրիկ գեղեցիկ հրաշք մի անձնավորություն, Նորայր Գրիգորյանը, 9 տարեկան, 1 տարի է ինձ զբաղվում է կարատեով, գրավել է երկրորդ տեղը, իսկ իմ կողքին նստած ամենակրտսեր չեմպիոնն է, ամենափոքր իր տարիքայինում, Ռուբեն Պետրոսյանը, 1 տարի է ինձ զբաղվում է կարատեով եւ օգոստոսին կայացած մրցումներում, ինչպես նշեցի, չեմպիոն է։ Բարի երեկո, Ռուբեն։ Բարձրախոսով միկրոֆոն։ Բարի երեկո։ Լավ եք։ Այո։ Դրամատուրգությունը ինչպես է, մարտական։ Այո։ Ում հետ եք կրվում, Ռուբեն։ 3 ուկրաինացու հետ։ 3 ուկրաինացու հետ։ Ահա, ուկրաինացիները բոյով, չէ՞, այդպես ավելի ուժեղ, հա, այդպես են։ Ինչ։ Մանրապճեղ ավելի։ Հեշտ էր նրանց հետ մենամարտելը։ Այո։ Թույլ կետերը գտա՞ք։ Այո։ Գիտեք ոնց ասած, այո, ոնց չգիտնեի։ Հայկ,
սկսենք սկզբից։ Օդեսայում այս 4-րդ առաջնությունը, հա, որը տեղի ունենում։ Հետաքրքիր է, նախապես նրանք հրավիրում են, թե դուք որպես արդեն միջազգային ֆեդերացիայի մարդիկ, անդամներ, գիտեք, որ պետք է կան այդ առաջնությունը գնում մասնակցում եք։ Ուրեմն նախորոք հրավերքներ ստանում ենք ու ամեն մրցումից հետո արդեն մենք հետագա 3 տարի առաջ արդեն իմանում ենք ինչ մրցումներ ալինելու ու որտեղ պետքա մասնակցի հավաքականը։ Եվ ստայդում նաև նախապատրաստում ենք։ Նախապես նախապատրաստում ենք։ Ուրեմն ամեն տարի մինչև Հայաստանի առաջնությունները կայանալը, ուրեմն մեր բոլոր մասնաճյուղերում լինում են իրենց ներքին մրցումները, լավագույն մարզիկներին ներկայացնում են Հայաստանի առաջնությանը, արդեն մասնակցում են Հայաստանի առաջնությանը եւ լավագույններին կարողանում ենք միջազգային մրցաշարերում, Եվրոպայի առաջնության, աշխարհի առաջնությանը արդեն ընտրություն են կատարում մարզիկների։ Հետաքրքիր է, երբ գալիս են մարդիկ ընդունվելու հավաքական, ինչպես է կարողանում հասկանալ այս մարզիկն ունի այն պոտենցիալը, որ հետագայում հաղթանակի, թե ոչ։ Երևում է սկզբից։ Ասեմ նաձին, ուրեմն շատ տարբեր մոտեցումներ են լինում։ Ծնողները իրանք հենց առաջի հերթին, երբ որ բերում են երեխաներին 6 տարեկան, 7 տարեկան երեխաներին, արդեն զգում ես ինչպես են տրամադրված հենց ծնողները ու հենց երեխաները ինչպես են տրամադրված այդ մարտարվեստին, այդ սպորտաձևին։ Ծնողներ կան, որ բերում են երեխային, ասում են, չեմ ուզում, որ դառնա սպորտսմեն, ուղղակի ուզում եմ լինի առողջ երեխա, ուժեղ երեխա եւ հոգով եւ ֆիզիկապես։ Ծնողներ կան, բերում են, ասում են, սա իմ երեխան չի, ձեր երեխան է, սարքեք սպորտսմեն։ Տարբեր մոտեցումներ կան ու մեր դպրոցը կուզեի նշել, որ հանրապետությունում 5000-ից ավել երեխաներ են զբաղվում դուքենդո մարզաձևով եւ հանրապետությունում 84 դպրոցներ ունենք, որտեղ մեր մարզիչները կատարում են այդ ընդունելությունները եւ մարզումները։ Կարատեի 84 դպրոց։ Թենց դուքենդոյի։ Այո, մեր ֆեդերացիան 84 դպրոց ունի հանրապետությունում։ Հա։ Իսկ ֆեդերացիայից դուրս էլի դպրոցներ գործում են։ Դե տարբեր դպրոցներ կան, ինչպես։ Բայց ուզեմ ասել, շատ չէ 84-ը։ Սպորտային ոճերի։ Դե այդքան դպրոցներ ունենք, չէ, ամեն շրջանում, Երևան քաղաքի բոլոր համայնքներում եւ հանրապետության բոլոր մարզերում ունենք մեր դպրոցները։ Ունենք մեր դպրոցները, որտեղ մարզումներ են անցկացվում, որտեղ մեր ֆեդերացիայի կողմից ստացած որակավորում ստացած մարզիչները եւ ոչ միայն ֆեդերացիայի կողմից ստացած որակավորում, այլ նաեւ եւ պետական կրթություն ստացած մարզիկները, օրինակ Արմանը Կարապետյան, Էդիկն էլ իրանք ավարտել են ֆիզիկական կուլտուրայի պետական ինստիտուտը եւ շատ լավ է եւ ստացել են որակավորում մարզիչ մասնագետի ու բացի դրանից մեր ֆեդերացիայում ստացել են իրավունք եւ որակավորում, որ կարողանան կրթել երեխաներին, շփվել երեխաների հետ, տալ համապատասխան կրթություն, որտեղ լինելով միայն լավ մարզիկ, լավ սպորտսմեն, դա շատ քիչ է այն նորմերը բավարարելու, որ կարողանան աշխատեն երեխաների հետ։ Դասիրակեն երեխաների։ Շնորհակալություն, Հայկ, այ հենց այդ դա էի ուզում հարցնել։ Տարբեր մոտեցումները ծնողների կողմից արդեն իսկ սկզբանը հիմքում դրված եւ ձեր մարզիկների տարբեր մոտեցումները, հա, երեխաներին։ Ի վերջո, ի՞նչն է կարևոր եւ շեշտադրությունը ինչի վրա է, երբ աշխատում են մարզիկների հետ, որպեսզի լինեն պրոֆեսիոնալ, թե որպեսզի եթե կա առաջնություն եւ գնում են։ Շատ լավներ հարցը, շնորհակալություն։ Ֆեդերացիան ինքը ունի 7 ուղղվածություն, 7 ճյուղ ունի։ Ուրեմն դա մեկը սիրողական սպորտաձևն է, պրոֆեսիոնալ սպորտաձևն է։ Ֆեդերացիան նաև զբաղվում է ֆիլմերի նկարահանումով ու ունենք կինոյի, ինքն պրոդյուսինգ։ Ահա։ Շատ